լրատվականն է եթերում, բարև ձեզ։ Սիսիանի, Գորիսի, Տաթևի, արվեստի և երաժշտական դպրոցների սաներն ու աշխատակիցները մի քանի օր է շրջագայում են մարզի քաղաքներում, Քաջարանում հյուրերը եղան թանգարանում, արվեստի և մշակութային օջախներում։ Նպատակն էր ճանաչել, տեսնել և փորձի փոխանակում կատարել։ Մեր նկարահանող խումբը հյուրերին հանդիպեց Լեռնագործների քաղաքում։ Մշակութային շրջագայության վերջին կանգառը Քաջարանն էր։ Զանգեզուրյան արչից հետո Սյունեցի դպրոցականներին ու մանկավարժներին դիմավորեցին Լեռնաձորում։ Հնությունների գտածոների անձնական թանգարանի հեղինակը Արթուր Պողոսյանն էր, ով իր պապական տունը դարձրել է հյուրընկալ վայր բոլորի համար։ Նպատակն այն է եղել, որ պահպանվի մեր ազգայինը։ Ասենք շատ բաներ կա, գյուղարանքներում եմ եղել, Զանգեզուրի հիմնականում էլի, Գեղվաձորով, Փոխրուտ, Պիրմեզրա, Լեռնաձորը, Խաչինան։ Ինչ եղել է հավաքել ենք, էլի ասենք, մարդկանց խնդրելով, առնելով, մարդիկ նվեր են տվել։ Այս տրեխնից մեկի վրա գրած է Սամսոն Պապի։ Հա, մեր Մարկոս Սուսան, սրանք այսինքն պատկանել են։ Հա, այդ մարդկանց, հա, գյուղացի Սամսոն Պապի իննասա, Փարամազ Պապի իննասա, իմ Պապի իննարես։ Փարամազ Պապին ասեն, Գորիսեն, Պուճուր Մոստը որ կար, հիմա այն արդեն այդ ճանապարհով չեն գնում, այդ Պուճուր Մոստը Փարամազ Պապին է կառուցել։ Հնամաշ տրեխներ, կահկարասի, հուշանվերներ, հայկական մշակութային գտածոներ ու Գարեգի Նժդեի մասին պատմող նյութեր։ Արթուր Պողոսյանի տարիների չարչարանքը հիացրեց հյուրերին, անգամ տեղյակ չէին, որ Լեռնաձորում այսպիսի անկյուն կա։ Փոքր սիրտս ցավում է, որ այսքան լավ ցուցանմուշներ կան, իսկապես թանկարժեք, մեծ արժեք ունեցող, բայց որպես այսպիսի, այո, այս ցուցանմուշները ունեն խնամքի կարիք և ավելի լավ ցուցադրվելու անհրաժեշտություն կա, որտեղ ասելիք կա։ Ամեն ինչ է զարմանալի է, շատ լավ է, որ այս ամեն ինչը հայերի պատմությունը մնում է Քաջարանի այս սենյակում և դա բարձանք է մեզ համար։ Շրջագայող խումբը եղավ նաև Սուրբ Հակոբ եկեղեցում, ինչպես նաև Քաջարանի մշակութային գրեթե բոլոր հաստատություններում։ Ճանաչողական այցի նախաձեռնողը մարզպետարանն էր, որն արդեն 3 տարի է կազմակերպում է նման շրջագայություններ։ Սիսիանի, Գորիսի, Տաթևի արվեստի ու երաժշտական դպրոցների մանկավարժներն ուսաները եղան մարզի բոլոր քաղաքներում, շփվեցին, ճանաչեցին ու հարստացան նոր տպավորություններով։ Արտվանիկի ապագա բնապահպանական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ այս ուսումնական տարում գյուղի միջնակարգ դպրոցի աշակերտների համար ճամբար էր կազմակերպվել։ Օրակարգի կարևոր կետերից էր այցելությունը Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոն, հովանավորը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է։ Մանրամասները Անի Գրիգորյանի տեսանյութում։ Նոր ուսումնական տարին անակնկալներով է մեկնարկել Արծվանիքի միջնակարգ դպրոցի աշակերտների համար։ Արծվանիքի ապագա բնապահպանական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ նրանք ընդգրկվել են ժամանցային ճանաչողական ճամբարում։ Ճամբարի ծրագիրը հագեցած է եւ բազմաբովանդակ. խաղեր, մրցույթներ, ուսողական դասեր, այցելություններ, պատմամշակութային վայրեր։ Մեզ համար անսպասելի և հաճելի առաջարկություն եղավ երեխաների կողմից, այցելել Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոն, որպեսզի մեր հարգարժան տարեցները իմանան, որ իրենք միայնակ և մոռացված չեն, շրջապատված են մեր բոլորիս ուշադրությամբ։ Իհարկե այցելության դատարկաձեռն չեն եկել, նվերները Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնին անհրաժեշտ պարագաներ էին։ Հրավիրվել ենք այստեղ, որպեսզի ձեր առօրյան մի փոքր լցնենք։ Կազմակերպիչներին ոգևորեց աշակերտների նախաձեռնությունը։ Միջոցառում կազմակերպեցին, ընդգրկելով Կապանի արվեստի դպրոցի Թատեր արվեստի բաժնի սաների հեղինակած բեմականացումները։ Առաջին քայլերը մենք արեցինք դեպի Արագածոտնի մարզի պատմամշակութային կենտրոնները, պատմամշակութային վայրերը և մեծ բավականությամբ, մեծ ուրախությամբ վերադարձանք մեր հայրենի գյուղ։ Բայց դրանով մենք չբավարարվեցինք, առաջարկեցին և ինտելեկտուալ խաղեր, և ուսուցողական դասեր, շարադրությունների մրցույթ։ Երեխաները շատ ուրախ էին, որպես տնորեն շատ մեծ ոգևորություն և շատ մեծ հրճվանք ապրեցի, երբ երեխաներից ես նման առաջարկ լսեցի, որովհետև մեծին հարգելը դա երևի թե այն ամենակարևորագույն արժեքներից է, որ այսօր մենք պիտի պահպանենք յուրաքանչյուր երեխայի կյանքում։
Ինչ խոսք տարեցներին հաճելի է ուշադրությունը, ցանկացած հյուրի ժպիտով են ընդունում։ Այսօր իսկապես տոն է Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնում։ Առավոտյան նշեցինք տարեցներից Հրահատ Ադամյանի ծննդյան օրը, իսկ այժմ արվեստի դպրոցի թատերական խմբի երեխաներն են իրենց թատերական ներկայացումով ժպիտ ուրախություն պարգևեցին մեր տարեցներին եւ նշեմ, որ մենք այցելուների պակաս չունենք, միշտ այցելում են մեզ եւ դպրոցականները եւ ուսանողներ, բոլորը միշտ մեզ հիշում են։ Մենք շնորհակալ ենք բոլորից, քանի որ մենք միայնակ չենք։ Արծվանիկի միջնակարգ դպրոցի աշակերտների ճամբարը ֆինանսավորել է Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը, հատկացնելով մոտ 3.5 միլիոն դրամ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, որ նոյեմբերի 25-ին ժամը 10-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Վայոց ձորի մարզի Վայքի, Հերհեր և Կարմրաշեն բնակավայրերում անցկացվելու են բնակչության տարհանում և պատասպարում թեմաներով ուսումնավարժություններ, գործարկվելու են համայնքների շչակները։ Այժմ միջազգային լրահոսից։ Ուկրաինայում ռուսական հրթիռային հարձակման հետևանքով հզոր պայթյունների հերթական շարքն է տեղի ունեցել։ Մի քանի շրջաններ միանգամից զրկվել են հոսանքից ու ջրից։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն այս կապակցությամբ շտաբ հանդիպում է անցկացնում։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան հայտարարել է, որ Ռուսաստանը հարձակվում է Ուկրաինայի ենթակառուցվածքային օբյեկտների վրա՝ ի պատասխան Կիևին արևմտյան զենք մատակարարելուն։ Միջազգային մյուս նորություններին ծանոթացեք հաջորդիվ։ Կիև Պեչորյա մայրավանքում խուզարկություն իրականացնելու մասին լուրը մեծ աղմուկ է առաջացրել ուղղափառ աշխարհում ու հատկապես Ռուսաստանում։ Իրավապահները հրապարակել են ցանկը ավելի քան 2 միլիոն հրիվնա, 100 000 ԱՄՆ դոլար և մի քանի հազար ռուսական ռուբլի։ Եվրամիությունն ակտիվորեն աշխատում է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 9-րդ փաթեթի վրա, հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Ֆինլանդիայում կայացած մամուլի ասուլիսում։ Թուրքիայի ցամաքային գործողության անցկացումը Սիրիայում կարող է մեծացնել լարվածությունը տարածաշրջանում և հանգեցնել ահաբեկչական ակտիվության աճի, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հունգարիան 2023 թվականի իր բյուջեից 187 միլիոն եվրո կտրամադրի Ուկրաինային, ըստ Հունգարիայի նախարարների կաբինետի որոշման, որը ստորագրել է երկրի վարչապետ Վիկտոր Օրբանը, միջոցներն ուղղվում են Ուկրաինային ֆինանսական օգնության ցուցաբերմանը։ Իրանում զանգվածային բողոքների 68-րդ օրն է անհնազանդության ակցիաների հսկայական ծավալից ու տարածվածությունից մտահոգված և զայրացած այաթոլաները ոստիկաններին, գաղտնի ծառայություններին և իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին կարգադրել են ամենախիստ միջոցները կիրառել բողոքի մասնակիցների դեմ։ Այժմ մարզական նորություններից։ Բռնցքամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում ևս մեկ հաղթանակ տարավ 60 կիլոգրամ քաշային Էրիկ Իսրայելյանը։ Կիսաեզրափակիչում նա կարողացավ 5-0 հաշվով հաղթել անգլիացի մարզիկին և Հայաստանի հավաքականի համար ապահովել առնվազն արծաթե մեդալ։ Մարզաձևի այս խոշոր ստուգատեսին մեր երկիրը ներկայացված էր 13 քաշային կարգերից 11-ում։ Էրիկից բացի մյուսները ավելի վաղ են դուրս մնացել պայքարից։ Մարզական մյուս նորություններին ծանոթացեք հաջորդիվ։ Իսպանիայի հավաքականը աշխարհի առաջնության մեկնարկային հանդիպման ընթացքում ցուցադրած իր լավագույն ժամանակների խաղով 7 անպատասխան գնդակ ուղարկեց Կոստարիկայի ընտրանու դարպասը։ Գերմանական մամուլը Ճապոնիայից իրենց հավաքականի պարտության առիթով խիստ քննադատել է արձակվողների անփութության ու շռայլության և պաշտպանության բազմաթիվ ճեղքերի համար։ Կանադացիները ընդհանուր առմամբ լավ տպավորություն թողեցին, սակայն հարմար պահերից օգտվելու անկարողության պատճառով 1-0 հաշվով պարտություն կրեցին բելգիացիներից։
Barcelona-i și Ispania-i havakakani kisapashpan Gavin, vorë ճանաչվել է հանդիպման լավագույն խաղացող, դարձել է 1958 թվականից ի վեր աշխարհի առաջնություններում գոլ խփած ամենաերիտասարդ ֆուտբոլիստը։ Ցանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Նոյեմբերի 25-ի երեկոյան ժամերին հանրապետության տարբեր շրջաններում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում թաց ձյան տեսքով, առանձին շրջաններում սպասվում են նաև մառախուղ։ Լուրը լատվականներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։